երկրի եղանակները եթերում բարև ձեզ։ Մեր երկրում հանգստյան օրերին առանձին շրջաններում անձրևային եղանակը կպահպանվի։ Օդի ջերմաստիճանը շաբաթ և կիրակի օրերին աստիճանաբար կբարձրանա 2-ից 4 աստիճանով։ Շիրակում, Կոտայքի լեռնային և նախալեռնային շրջաններում ցերեկվա ժամերին կդիտվի անձրև և ամպրոպ, 12-ից 17 աստիճան տաք կլինի։ Գեղարքունիքում ևս հանգստյան օրերն անձրևային կլինեն, 11-ից 15 աստիճան տաքություն է սպասվում։ Լոռիում և Տավուշում շաբաթ և կիրակի տեղումները չեն դադարի։ Ջերմաստիճանը կտատանվի 12-ից 17 աստիճանի միջակայքում։ Արագածոտնի լեռներում տեղումները կշարունակվեն, սպասվում է 10-ից 13, իսկ նախալեռներում տեղումներ չեն կանխատեսվել, 15-ից 20 աստիճան տաք կլինի։ Արարատում և Արմավիրում առանց տեղումների եղանակ է, սպասվում է 20-ից 22 աստիճան տաքություն։ Բայազորի լեռներում և Սյունիքի նախալեռներում ջերմաստիճանը կտատանվի 11-ից 15 աստիճանի միջակայքում, իսկ Բայազորի նախալեռներում և Սյունիքի հովիտներում կանխատեսվել է 18-ից 22 աստիճան տաքություն։ Առանց տեղումների եղանակ է նաև Արցախում, 17-ից 21 աստիճան տաք կլինի։ Երևանում մարտի 25-ին հնարավոր է կարճատև անձրև, գիշերը կանխատեսվել է 8-ից 10, ցերեկը 19-ից 21, երեկոյան 13-ից 15 աստիճան տաքություն։ Եղանակից այսքանը, այժմ ծանոթանանք այլ ուրերի։ Մարտի 25-ին առավոտյան 10:52 երկիր մոլորակին շատ մոտ հեռավորությունից կանցնի 2023 DZ2 անունով աստերոիդը, որն ունի 44-ից 99 մետր ճամագից։ Հաղորդվում է, որ այն տեսանելի կլինի հյուսիսային կիսագնդից, նույնիսկ համեմատաբար փոքր աստղադիտակներով։ Ի դեպ, այս աստերոիդը գիտնականների հավաստմամբ 3 անգամ մեծ է Չելյաբինսկի երկնքում 2013 թվականին պայթած աստերոիդից, որը վնասներ էր պատճառել ինչպես մարդկանց, այնպես էլ շենք շինություններին։ 2023 DZ2 աստերոիդը երկրի հետ հնարավոր բախման դեպքում այն հավանաբար եռակի շատ վնաս կարող է պատճառել։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, կհանդիպենք երկուշաբթի։